Ինչպես գիտենք, Նինոծմինդա քաղաքում բացվել է Վան Մարկետ խանութը։ Այնտեղ կան տարբեր տեսակի ապրանքներ, սննդամթերքից մինչև այն ապրանքները, որոնք անհրաժեշտ են յուրաքանչյուրի տան համար։ Վան խանութի ապրանքները կարող են գրավել անգամ ամենակմահաճ հաճախորդին։ Վան խանութում գործում են զեղչեր, համեմատաբար ապրանքները որակով են եւ ավելի մատչելի։ Եթե այս ամենը հետաքրքրեց ձեզ, ուրեմն այցելեցեք Վան խանութ եւ ինքներդ կհամոզվեք։ Վան Մարկետ խանութը գտնվում է քաղաք Նինոծմինդա, Երևանյան փողոց Հասցեում։